Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Սասեյեն, սուպերմարկետ ձեր տանը։ Մյուր զառա։ Ինքը փոքր ժամանակվանից լույս պատկերացնում ես նույն գործն արել իր հոր հետ։ Ձեր ընկերը միամիս մեր հյուրանոցում էր ապրում։ Դու պիտի որ ինձ հիշեք։ Համարը։ Համարը դուր։ Ինքը գրել է իր անձավաճանց ընկերների անունները, մա։ Ես բոլորին պատժելու եմ, մա։ Վահանին, Մերին, Ալիկին, իրանք բոլորը պատասխան են տալու, մա։ Անում դու չես պատկերացնում։ Ես քիչ եմ մնում Մերիին խոստովանել եսով եմ։ Որ ես Դավիթն եմ, որ ես եկել եմ նորից կողքդ կլինեմ։ Որ ես գիտեմ, որ հորդ հետ ես ես գործն արել, ինքը փոքր ժամանակվանից լույս պատկերացնում ես նույն գործն արել իր հոր հետ։ Չէ, Արամ, այդի ես չեմ պատկերացնում։ Ուրեմն իմացի։ Ես իրը ոչ առաջի, ոչ էլ վերջի զոհը չեմ։ Ինձից առաջ շատ մարդկանց են նույն եղանակով խաբել։ Ու ես այդ մարդու առաջ ուզում եի խոստովանել, որ ես Դավիթն եմ, որ ես անմեղ եմ, եկել եմ պուպուշս, եկել եմ մոտը, սուրբս։ Արա, միգուցե ճիշտ այդ էր։ Չէ։ Ընդհակառակը, ինքես դրան եմ սպասում։ Ինչին։ Որ ես թուլանամ, որ ինքը նորից այդ թուլ մարդու գլխին նույն խաղը խաղա։ Գիտես, իրանք մարդկանց թուլ տեղն են ման գալիս, ու խփում են հենց այդ թուլ տեղը։ Արամ, ինձ թվում ա դու չափազանցնում ես։ Ինչ ես խոսում, դու որտեղից ես ճանաչում Մերիին, ինձնից լավ ես ճանաչում։ Ես հորն էի ման գալիս, բայց գտա աղջիկա։ Որ դու ասում էիր ամեն ինչի գլուխը հայրն է, ճիշտ ասած ես մտածում էի Մերի զոհ ա, քո նման զոհ, բայց պարզվում ա ինքն էլ, ամեն ինչ կորցրել ես կյանքում, քո նման։ Ինքը Հակոբի աշակերտն ա, ու լավագույն աշակերտը։ Ինձ թվում էր, որ Մերի սիրում ա Դավիթին։ Ինձ էլ էր տես թվում, քիչ էի մնում ես ամեն ինչը տանուտայի։ Հա, բարդ ա, ես էլ գլուխ չէի հանի ես ամեն ինչից։ Ո՞վ ես դու, ո՞վ ես դու Մերի, այն աղջիկը, որ մինչև հիմա Դավիթի սիրում ա, որ իր արցունքներով, իր դժբախտությամբ, բոլորին համոզում ա, որ ինքը դեռ Դավիթի սիրում ա, թե հերթական Դավիթ ա ման գալիս, որ գլխին նույն խաղը խաղա։ Չգիտեմ, ո՞վ ես դու Մերի։ Ուր են գնում, արա։ Պոկեր ակումբ, վրաս պետի սակույն տենամ։ Ավելի լավ չի զանգենք։ Շատ խոսացիր, լույս։ Սակուն թրծրել է Հակոբի դրամապանակը, ուզում եմ տեսնեմ մեջ ինչ կա։ Դրամապանակի մեջ փող են պահում, չէ՞։ Փող, ֆոտո, էլի շատ բան էր։ Իսկ ես կոնկրետ ինչ նա հետաքրքրում։ Շատ բան էր, լույս, շատ, բավարարված ես։ Պաստորին Հակոբը իրաց 4-րդ անդամն է։ Ով էլ որ լինի Հակոբը, ինքը շատ խարդախ ու տափուկ մարդ է։ Ես իր գոյության մասին չգիտեի, ու ինքը սաղ իմ հաշիվները խառնեց։ Այն որ Հակոբը խարդախի մեկն է, ես էլ հասկանում եմ, բայց ես չեմ հասկանում, թե ոնց կարելի է խաբեբայության խարդախության համար օգտագործել սեփական աղջիկան։ Գիտես, Լույս, ինձ թվում ա, որ Հակոբը զորով չի մտցրել իր աղջիկան այս գործի մեջ։ Մերին իր հետաքրքրությունն ա ունեցել։ Լավ, մի քան օրից կպարզենք։
մտնացին։ Ես քեզ ցած չեմ թողի, դու իմանաս վիճակում ես, մի բան կանես քո։ Լուիզ։ Հմ։ Դրամաբանական։ Հա, բայց մեջը փող չկա։ Լուիզ։ Հմ։ Ակոփի դրամաբանական, մտի ու սապրեց վերցրել։ Հա, լավ, հասկացա։ Հեսա։ Սակո Ժպտա Ինչ Լուիզ ասում եմ Ժպտա Հասկացա Արամին ես փնտրում Չէ Այսօր Արամը գլուխ չի եկել Չեմ տեսել Արամը ասում էր որ Հակոբից թռցրած դրամապանակը ինձ տաս Հմ Մի բան խմես Չէ, ես չեմ եկ էստեղ խմելու։ Ուզում ես դուրս գանք, ալիկը մեզ է հետևում։ Չէ, պետք չի։ Բա դրամապանակը։ Դրամապանակը արդեն պարուսակիտ մեջ է։ Ոնց։ Արամի, որ տեսնեմ, ինչ փոխանցեն։ Փոխանցի, որ ես իրան փնտրում եմ։ Գնաց։ Հաջորդ։ Ինչի էր եկել մեր։ Արամին էր քնդրում։ Բայց Արամ այսօր ստեղ երևացել է։ Չէ։ Դենց էլ ասեցի։ Լավ։ Ես մեր Վահանի մոտ պետք է մտնեմ։ Նայ Շեյխ ջան, ես տեղ եմ, Արասանի ստեղնես։ Սակո Հա Ոտեսը Հայ ինչ կա Հակոբից խաբար չկա դրանից գլուխ անում որ քանի դիսկը դրամատա ես դրան չանստամ իսկ ով է մեղավոր հա ալիկ որ այդ անտեր դիսկը մինչև հիմա իր մոտ է ո՞ւմ մեղքովա մեկա դրանից ամեն ինչ սпасելի է վա ուրեմն ուղի մեղքը ո՞ւմ է սпасում ի՞նչ ես ուզում որ անեմ Գտի են, ինչ-որ վաղուս պետի գտաս լիներ։ Ասում եմ, քանիս թե չի մի դրատունը ծյունինք չանենք։ Ապրես, գլուխըդ աշխատում ա։ Բա որ չգտա։ Ուղարկես կնգա ու քենու մոտ, Հանգստյան տուն։ Ուղացի ով ա Հակոբ, հա։ Հա։ Հակոբինով ասնի տեսե։ Սակո։ Դու Հակոբին ճանաչում ես։ Հակոբ։ Առաջին անգամ եմ լսում։ Ապրես, ապրես Սակոբ։ Ալիքի շկոլան է։ Շիպտի ջան, ցավը տանեմ։ Գնա արա, ինչ որ պիտի անես։
Ինչ ես ուզում որ ամեն անգամ իմ հրամանով ինչ որ բան անես ան։ Գնա։ Էդ ավելի շատ քեզ է պետք։ Ինչի՞ջ։ Ես կողքից ընդամենը դիտողի դերում եմ եղել։ Նավ դիտորդ ախպեր։ Գնացի։ Şefi mi oraya getirdin? Benim Vahan'ı anlaştım. İnci? Ne at banka, pati kütten var, dira lezun mi kiç karçan. Konkreti inci? Sako. Şat yeter ki tutan serimiz de araya ezberçeriz. Ben ayık af. Lava, zangi Vahan'ı nasıl yapkısına hamelü et serimine. Ama ki çirariz bakvan, menkel hangisi taş katan kandı. Ako? Ես ես եք է։ Հեջ, բումաժնիկս եմ մորացել Վահանի մոտ։ Գնա, գնա, պեսը կեզ է սպասում։ Դու չես գալի։ Ես գամ ինչ անեմ, դու քո պեսը։ Հետո ասում են երրորդն ավելորդ։ Արամ, Հակոբի մոտ ինչ-որ դիսկ կա։ Սաքո ինչ դիսկ։ Չգիտեմ, Արամ, հիմա եմ այդ պարզում։ Ալիք տղա, ես վերջերս հեջ դուրս չես գալի։ Բայց կարծում եմ, որ Հակոբը սրանց այդ դիսկով է իր բռի մեջ բայ։ Նայի հա։ Աչկիցս չընկնես։ Գնա, գնա, փեսուտ աչքը ջուր կտրեց։ Հետաքրքիր է, տեսնես ինչ նորություններ են դիսկի վրա։ Չգիտեմ, հենց հիմա ալիքը տեսնում եմ այդ բարձը։ Հա, Արամ, հա։ Հա, հա, հա։ Հա, հենց նորություններով փոսում։ Մտում հետս խոսում Սաքո։ Շեֆ, դու ի՞նչ ասացի, որ զանգեմ պարոն Թորիսին։ Հա, բայց ի՞նչ նորություն, մորություն եղավ կզանգեմ։ Եվ ոնց պայմանավորվել էինք, ասացինք, որ Հակոբին զբաղացնի, ինքն էլ ասաց, հենց նորություն եղավ զանգի, ես էլ զանգեցի։ Մստի Ռոլին։ Ինչի ես եկել, ինչի ես վերադարձել։ Ո՞վ ես դու, ո՞վ ես դու իրականում, Մերի։ Ես գիտեմ ո՞վ ես դու, գիտեմ ու դու ինձ չես խափի, Սոնային, գուցե, բայց ոչ ինձ։ Ինչ է քեզ պետք ես կյանքից, ինչ է ուզածդ Մերի, որն է քո նպատակը։ Ես քո մասին ամեն ինչ գիտեմ, գիտեմ քո անցյալը, գիտեմ քո ներկան։ Ինչի է քո ներկայությունն ինձ միշտ թուլացնում, ինչի։ Ինձ թվում էր, թե ես եմ եղել քո առաջին ու միակ զոհը, բանից պարզվում է, որ ինձնից առաջ բազմաթիվ զոհեր են եղել, ու բոլորի հետ դու նույն կերպ ես վարվել։ Ես քեզանից չեմ վախենում։ Սերն ինձ կուրացրել էր, ես չէի կարող տեսնել քո իրական դեմքը։ Հեռացիր, դու ինձ պետք չես։ Հիմա արդեն գիտեմ, թե ով ես դու։ Ես քո կարիքը չունեմ, ես քո կարիքը երբեք էլ չեմ ունեցել։ Հեռացիր, հեռացիր, հեռացիր։ Ես գիտեմ, թե ով ես դու։ Բարև, Արամ։ Բարև, Մերի։ Ինչ ես եկել։ Ուզում եմ ևս մեկ անգամ աչքերիդ միջնեմ։ Դու այդտեղ ոչինչ չես տեսնի։ Սխալվում ես, ես շատ բան եմ տեսնում այդտեղ։ Արամ, ես գիտեմ, որ քո վրա ազդել է մեր վերջին հանդիպումը Աշխանեստանը, բայց… Առաջին, Մերի առաջին հանդիպումը։ Ինչ։ Մեր առաջին հանդիպումը,
աշխենց տանը։ Հաճիշտ ես, առաջին։ Հետաքրքիր է, ինչ ազդեցություն թողեց քեզ վրա այդ հանդիպումը։ Եթե նույնիսկ թողելա, դա ոչինչ չի նշանակում։ Այդ օղակի պահի ազդեցություն էր, ուրիշ ոչ մի բան։ Մոռացի։ Նոմա բաները դժվար են մոռացվում։ Ստիպված ես, որովհետև ես ամուսին ունեմ։ Ինչի ընտրեցիր Վահանին։ Կյանքը թելադրեց։ Հաստորեն կյանքի թելադրանքով դու շարունակում ես խաբել մարդկանց։ Քեզ ծոնանա ինչ որ բան պատմել։ Չնայածելով պետք կլիներ։ Սոնան ես ամեն ինչի հետ ոչ մի կապ չունի։ Ոնց չունի։ Դու հենց ամենասկզբից էիր իմ ներկայությամբ Սոնային սիրա հետո։ Ու հիմա արդեն հասկանում եմ, թե ինչի համար։ Ինչ նպատակ էիր հետապնդում։ Իսկ դու ինչ նպատակ ես հետապնդում։ Ես ոչ մի։ Ես ուղղակի ապրում եմ։ Ստում ես։ Ստում ես, Մերի, ստում։ Արամ, ես չեմ հասկանում դու ինչի ես եկել, ինչ ես ուզում։ Ուղղակի ուզում էի ևս մեկ անգամ նայել աչքերիդ։ Գոնյացես վրեն ինչը ավելի հեշտ կլներ։ Ինչ է հեշտ կլներ, ինչ է հեշտ կլներ։ Դիսկա, դիսկ։ Շեֆ, կարող ես է։ Ես ինչ եմ։ Կարող։ Շեֆ, ախր լավ վրեն ինչը, ֆոտոյա, տեսահոլովակա, տեսագրությունը, ինչը։ Վիդեո է, Սակո, վիդեո։ Վիդեո։ Հա։ Վտանգության կամերաների նկարած վիդեոնա, որոնք էլ ես ամնասոնի ձեռը։ Ես դրա։ Սակո, ժամանակ չունենք, պարապմին ստի, մանարի, շուտարա, մանարի, պետք գտնենք էլի։ Դավայ, Սակո, ժամանակ չկա։ Լավ, ստեղ բան չկա մանգալու, եթե մենք ուղի սենյակ գնանք։ Գնա, գնա, գնա։ Ասա, Սակո։ Արամ են դիսկը, որ ասում էիր, անվտանգության տեսախցիկներից նկարած նյութը։ Իսկ ինչ նյութեր են այդ դիսկի մեջ։ Չեմ իմացել, Արամ, բայց այսօր Վահանը Ալիկին ասում է, որ այդ իրան է պետք։ Արես, ոնց է միանում, արա իմ է ես ոնց նայեմ, Սակո, արա ես մտածում եմ, որ այդ ինչ-որ մեկ իսպանության վիդյոնը։ Ուրեմն լսի, Սակո ինչ գնով ուզումա լինի, այդ դիսկը պիտի ճարես, մինչև Ալիկի գտնել է, եղավ։ Սակո։ Դե աշխատի լավ։ Հասկացա մի բան կանեմ։ Սակո, ինչ արեցիր, գտար եմ իբան։ Չէ, ոչ մի բանել չկա։ Լավ, արի մետ նանտը գնայի գլուխ չմ։
İnç an. Player'a inç. Al. Բարև ձեզ։ Ես էլ ուզում էի ձեզ գտնել, բայց ոչ ձեր հեռախոսի համարը ունեի, ոչ էլ հասցնեի։ Էդգար, ինչ է եղել։ Ես հարցեր ունեմ, որոնց պատասխանները մենակ դուք կարաք տաք։ Կարծում եմ, քո բոլոր հարցերին ես պատասխանել եմ։ Չէ, այդտեն չի։ Դավիթն ասում էր, որ դու համառես, համատե համառնես, հա։ Հա, այդտեն ça։ Ինձ գոնե ձեր հեռախոսի համարը տվեք, մի օր կզանգեմ, որ ձեզ հարմար լինի, հանդիպենք, խոսենք։ Կլինի։ Երևում է, որ քեզնից պրծում չկա, միրոք, որ շատ համառնես։ Լավ, զանգի, մենակ ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Լավ, գնացինք։ Սավարը գործերի մեջ կոնա ցերեկ Արամի հետ էի հանդիպան։ Արսեն, ո՞նց են գործերը Արամի հետ։ Ես վերջերս ասում եք կրվել եք, չէ՞։ Հա, բայց մենք շատ հաճախ ենք կրվում ու էլի հանդիպում։ Ուֆ, մեր չգիտեմ, ճիշտ ասած ես էլ մեր հարաբերություններից առանձնապես գլուխ չեմ հանում արդեն։ Սան, դու Արամից ինչ ես ապնկալում։ Չգիտեմ։ Մենք Արամի հետ ուղակի ընկերներ ենք, կամ ընկերներ չենք։ Ես էլ չգիտեմ մեր։ Սան, ես չեմ հասկանում, դու Արամին սիրում ես թե չէ։ Չգիտեմ։ Բայց դենց չի լինում։ Գտնաս մի հատ ընտեղ։ Ճիշտ ես, տենց չի լինում, բայց իսկապես չգիտեմ։ Երբեմն ինձ թվում է, ես սիրում եմ Արամին, երբեմն որ… Ամեն դեպքում մի բան հաստատ գիտեմ, ես Արամի կարիքն ունեմ մեր։ Սան, դու ուզում ես ամուսնանալ Արամի հետ։ Չէ, իմ ու Արամի հարաբերությունները քո ու Վահանի հարաբերությունների նման չեն, ավելի շատ նման են քո նախկին ընկերոջ հարաբերություններին։ Դու Դավիթին նկատի ունես։ Հա, Դավիթին։ Սան, բայց ես քեզ երբեք չեմ պատմել իմ ու Դավիթի հարաբերությունների մասին։ Դու ի՞նչ գիտես Դավիթի մասին։ Ես ուղղակի ենթադրում եմ, ենթադրում եմ, որ դու սիրել ես այդ տղային, բայց հետո իրարից բաժանվել եք ու դու… Ի՞նչ, Սան, չեմ հասկանում, բոլորդ գժվել եք, ի՞նչ անդա Դավիթ, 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 բոլորդ մենակ Դավիթին եք հիշում։ Ով բոլորը մեր։ Հենց մեկը Վահանը։ Կարծեմ Դավիթը քո Վահանի մոտ ընկերն է եղել, չէ՞։ Չէ, Սոն, չէ։ Ո՞նց չէ։ Մերի, դու էիր պատմում, որ պապայի մոտից փախնելուց ու Աշխենի տուն գնալուց հետո ծանոթացել ես Դավիթի հետ ու Դավիթն էլ ծանոթացրել է քեզ Վահանի հետ։ Սոն, ինչի՞ դա քեզ պետք է ամեն ինչը ասես, ինչի՞, ինչի՞ եք բոլորդ անդադար անցյալը քչփորում։ Մերի, բայց ինչի՞ ես ջղայն անում։ Ես հո ինձնից չեմ հորինում, դու էիր պատմում։ Դու ինչ գիտես ո՞նց ա եղել։ Դու ինչ գիտես ո՞նց ա եղել, Սոն, որ խոսում ես։ Դու ոչ մի բան չգիտես։ Ո՞նց ա եղել մեր։ Հեջ, ոչ մի ձև։ Ոչ մի ձև չի աղել, ընդհարապես ես հոգնած եմ զոնգանը որկել։ Երբ պիտի դու ինձ պատմես ճշմարտությունը մերի։
Երբ։ Ալո։ Էդ։ Օրը լուս։ Ոնց ես։ Ինչ լավ զանգեցիր։ Էդ լավ լուր ունեմ։ Պապան քաղաքում չի, գնացել է գործողման։ Էնպես որ բավական կարող ենք հանդիպել։ Լուս։ Ես էլ լավ լուր ունեմ։ Ինչ լուր էլ ջան։ Գիտես հիմա ինչա ձերքիս մեջ։ Ինչ։ Էն մարդու այցեքարտն է, որինս Դավիթի գրքերն ու նամակը հանձնեց։ Լուրջ, բա որտեղից։ Էսօր լրիվ պատահար փողոցում հանդիպեցի։ Լավ, իսկ ինչ ես պատրաստվում անել։ Ուզում գնամ ուտել ուս։ Ես շատ հարցեր ունեմ ու ինքը միակ մարդն է, որ այդ հարցերի պատասխան ունի։ Օրինակ ինչ հարցեր։ Օրինակ այն նամակի ու չչուրացած թանակի պատմությունը լուս։ Մի խոսքը որոշել եմ, պետք է գնամ իրա մոտ։ Էդգար։ Լավ լուս, ես քեզ հետո կզանգեմ։ Լավ։ Համո։ Էդգար ջան, արդեն ուշ է, պապային ասա թող գցավ տանեմ, գնա։ Լավ, մամ ջան։ Ես չեմ թողնի, որ երկրորդ որդուս էլ քեզ նվանես։ Բարև ձեզ, կարող եմ տաքսի պատվիրել։ Էդգար ջան, ի՞նչ կա։ Ով գնանքում, մաման է կանչում։ Հո, բան չի եղել տղես։ Չէ, ուղղակի ուշ արդեն, ասաց, որ քեզ կանչեմ։ Հա, լավ, գնանք Էդգար ջան։ Գնանք։ Գնանք։ Սա վերցրեք, այստեղ պիտի հասցեն գրված լինի։ Կգտնեք։ Մայրի ջան, քաղաքը 5 մատից պես անգիր գիտեմ։ Դե գնանք տղաս։ Սիրել նշանակում է անձնազոհ լինել։ Սիրել նշանակում է անձնատուր լինել։ Սիրել նշանակում է հանուն զավակներիդ փրկության անձնուրաց նետվել այս կյանքի հորձանուտը։ Կույրը նա չէ, ով չի տեսնում փրկության դուրը։ Կույրը նա է, ով տեսնում է փրկության այդ բաղձալի դուրը, բայց հասնելով նրան կանգնում ու չի մտնում այդ դռնից ներս։
Քույրը նաև փրկության դուռը տեսնելուց հետո շրջվում ու ետ է դառնում, նորից մխրճվելով իրեն կուլ տվող կյանքի ճահճուտի մեջ։ Մամ, ասմի! Երբ հայտնվես այդ անելանելի վիճակում, դու կհասկանաս, թե որքան դաժան է երբեմն այս սուտ ու փուճ աշխարհը։ Այնուամենայնիվ կյանքը մայից ուժեղ է, կարևորը քեզ չկորցնելն է, կարևորը նորից ու նորից քեզ վերագտնելն է, կարևորը երբեք չանձնվելն է, ու եթե նույնիսկ ուժասպառ լինես, արա այնպես, որ քո կործանումից չկործանվեն քեզ շրջապատող հարազատ մարդիկ։ Կարո՞ղ գտել եմ։ Գտել եմ այն, ինչ ինձ պետք է։ Ինչպես որ ասում էիր, չես զարմանա, եթե իմանաս, որ այդ անասունները ինչ-որ փաստեր այնուամենայնիվ ոչնչացրած չլինեն։ Կա այդպիսի փաստեր, փաստեր, որոնք համոզված եմ իրանք օգտագործելու են հետագայում իրար դեմ։ Այդ տարբերակը ես չէի բացառում։ Ես գտել եմ փաստերը։ Հա, Հակոբը չորրորդ մարդը, դրանցից մեկն է, ու տեսագրությունը իր մոտ է, այն սպանության տեսագրությունը։ Ես նույնիսկ համոզված եմ, որ այդ տեսագրությունը ինքը պահում է իր մոտ, որ շանտաժի ենթարկի Ալեքին, Վահանին, Մերի։ Կավոր, Կավոր, լսում ես ինչ եմ ասում։ Հարգասուր, ես լսողությունս չեմ կորցրել։ Ալիքը գիտես հիմա ինչից է վախենում։ Ինչից։ Մեր տեսագրությունից, որովհետև ինքն է սպանել, ու հիմա Հակոբի մոտ այդ տեսագրությունը։ Հասկանում ես դա ինչ է նշանակում։ Ինչ է նշանակում։ Քաուր, այդ նշանակում է, որ վերջ, կոզրը մեր ձեռքում է։ Ես էլ մեղավոր չեմ, մենք բոլոր փաստերն ունենք, ու սրանից հետո կարանք ես խաղը ավարտենք։ Մի պահ ենթադրենք, թե տեսագրությունը մեր մոտ է։ Հիմա ինչ է, մենք ամեն ինչից պիտի հրաժարվենք։ Չէ, նախ պիտի տեսագրությունը դիտենք։ Կգտնենք, Սարիկ, կգտնենք, մի մտածի, բայց դա ինչ է փոխելու։ Չհասկացա, ո՞նց թե ինչ է փոխելու։ Հավոր, ո՞նց թե ինչ է փոխելու։ Ես կվերադառնամ տուն արդեն, պարզ ճակատով կարամ ես աշխարհին նայեմ, վելի կդառնամ Դավիթը, հին Դավիթը։ Ուզում ասում, ինչ է փոխելու։ Չփոխելու, ամեն ինչ։ Սարիկ, դու պատրաստվում ես այդ տեսագրությունը հանձնես ոստիկանությանը։ Չգիտեմ, դու չէիր ասում, որ պիտի չշտապես, պիտի ամեն ինչ մտածված անես ու հարմար պահի սպասես, որ ապացույցներ ձեռք բերես, սրանից էլ լավ ապացույց։ Ինչ ես ուզում, Քավոր, սա այն է, ինչ մեզ պետք է։ Ասենք թե դրան նստացրին 10 տարի տվին, ու կամ 5 տարի փակեցին, ել չեմ ասում, որ ինքը կարա ընդհանրապես խուսափի պատժից։ Քավոր, ես քեզ չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում, ինչ ես ասում։ Սանիկ, դու ինձ ճիշտ հասկացի, ես այս որ քեզ ասում եմ, ոչ թե ուզում եմ, որ դու խուսախապվես կամ ընկճվես, չէ, ես ուզում եմ, որ դու ճշմարտության երեսին բաց աչքերով նայես։ Ինչ ճշմարտություն, Քավոր, ինչ ճշմարտության մասին ես խոսում։ Այս սա է ճշմարտությունը, այն է ճշմարտությունը, որ ես մեղավոր չեմ, ես անմեղ եմ, ու վերջապես ես Դավիթը կդառնամ, Արամը չեմ։ Ինձ անմեղ տեղը փակեցին, ու ես այսքան տարի նստեցի։ Ու մահացար, մի մոռացի, Դավիթը մահացել է, Արամ։ Հետո ինչ։ Հետո էն, որ Դավիթը գոյություն չունի, դու չես կարա Դավիթ դառնաս, դու Արամն ես, Արամը։ Ես քան տարի ես քեզ նույն բանը կրկնում եմ, կրկնում, էլի դու չես ուզում դա հասկանաս։ Ախր, Քավոր, դու լավ գիտես, որ ես Արամ ստիպված եմ եղել, իմ իսկական անունը Դավիթ է, ու երբ որ ապացույցները եղան, ես էլ չեմ պատրաստվում Արամ լինեմ, ես ուզում եմ Դավիթ դառնամ, վերադառնամ տուն։ Սխալում ես, Սանիկ, սխալում ես, այդ դու հիմա ոգևորված ես,
Ու հոգուտ խորխում էր երևի մեղադրում ես ինձ, որ չեմ գիսում քո ուրախությունը, քո ոգևորությունը։ Մեծ հավատա, կանցնի մի քանի օր ու դու կհասկանաս, որ ես քո ոգևորությունը ժամանակավոր է բեր։ Քավոր, քավոր, ինչ ես խոսում։ Սանիկ, որ գտնենք այդ տեսագրությունը, ոչ թե դա մեր փրկությունն է լինելու, այլ նոր խնդիրներ առաջացնելու։ Ամեն խնդիր իր լուծում ունի։ Ճիշտ է, ամեն խնդիր իր լուծում ունի ու մենք էլ կգտնենք այդ լուծումը։ Լավ, հլասա տենամ կոնկրետ, կոնկրետ ինչ կա։ Կոնկրետ տենա, որ Հակոբ ինչ որտեղ պահել է տեսագրությունը, Ալիքն ու Սաքոն էլ փնտրում են։ Լավ, որ պետք է կոխացնեմ ինտենցիան այդ երը։ Որտե պետք է բացեմ այդ տականքը։ Շեֆը դի բաբշե ինչ տիպի մարդ է։ Դրա նման չկա աշխարհի լեզին։ Դի եզակի նմուշ է։ Դի դաժե սատանային կխապի ապեր։ Դի գիտես ինչ է բացվախը սախ կյանքը։ Մարկանց գլխին սարկելով ապրել է։ Այդ Հակոբը ոչ մի սրբություն չունի, ոչ մի։ Ինքը իր աղջիկներին օգտագործում իր կեղտոտ գործերի մեջ։ Ու գիտես որն ամենահետաքրքիրը։ Տեղում տիտիկ չի անում, ստեղից ընդեղ է վազում, որ հետքերը ջնջի։ Ուրեմն դրան նման մեկը որտեղ կարար պահեր է տեսագրությունը, հա՞։ Ինչ անում է։ Ոշտում ունի, ոչ ընտանիք։ Լավ, եթե հետի տուն չունի, տանիք չունի, մի բան պտի ունենա, թե չէ։ Դրա ունեցեց ապեր, այդ կսոտ կնձրոտ ավտեր, սկի վրեն էլ չես նայի։ Արամ մտած է, որտեղ, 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 այդ դրան նմանները, նմանները քոչվորի նման են։ Մամայի մահից հետո պապան վաճառեց ամեն ինչ։ Թողեց միայն իր մեքենան։ Թալանում են, հետո փախչում, տեղից տեղ տեղափոխվում ու երբեք նույն տեղը չեն մնում։ Դրա նմանները սովոր չեն նստակյաց կյանքով ապրելու։ Որտեղ կարա բայա, Արամ։ Ավելի շուտ ինձ ու Մերիին կվաճառեր, քան իր մեքենան։ Հավուն, մեքենան, Հակոբի մեքենան։ Այդ անասունը կյանքում իրա մեքենայի ձեռ չի քաշել։ Դասին խմեց իր Սանիկը։ Իհարկե, դրա նման քոչ որ ամեն ինչ, ինչ որ ունի մեքենայի մեջ պիտի բահի։ Այ հիմա կարելի գտնել այդ մեքենան։ Գրեթե սպասի։ Այդ անասունը դրանը բանը կմոտես։ Մեքենան էսա։ Իսկը որ քոչ որի բնավորություն, նույնիսկ երեխեքին է մեքենայի մեջ պահում։ Ես ես չեք երեն։ Օպերայի ստորգետնյա ավտոկայանատեղի։ Լավ, դե եթե տուն չունի, ընտանիք չունի, դրա կարևոր ունեցած այդ ավտոն է, ուրեմն… Հը՞։ Ու զակը, ես դուք մոզգ ես ապեր։ Ապրես զակը, մանը դե ծապեր, գնացինք դավա։ Կակրաս ես դրա ավտոն ստայանքեքից մեկում եմ տեսել, գնացինք ժամանակ չկա։ Դե գնա, գնա Արամ, գնա, գնա որ հասցնես ժամանակ մի գործ, գնա։ Քավոր, ես 10 տարի, պատկերացնում ես 10 տարի ես սպասել եմ այսօրվան, վերջապես արդարությունը կվերականգնվի։ Պատկերացնում ես, պատկերացնում ես քավոր։ Պատկերացնում իհարկե Սանիկ, պատկերացնում, դե գնա, գնա, ժամանակ մի գործ, վերկաց, վերկաց, գնա։ 10 տարի, 10 տարի ես սպասել եմ այսօրվան, 10 տարի դու ինձ օգնել ես,
Ու ես դրա համար քեզ շնորհակալություն չեմ ասել։ Չգիտեմ ոնց եմ սլավության հետ տակից դուրս գալու։ Մի վրազի, կհասցնես։ Այդ տեսագրությունը հրա մեր մոտ չի։ Մի մտածի, շուտով մեր մոտ կլինի։ Հավոր, ես ամբողջ կյանքով քեզ պարտականում եմ միշտ հիշի։ Էլա, բազի չուշանաս։ Ես էլ տեսնեմ ինչ ենք անելու։ Գնացի։ Արատ ես հորով չի ես ու իմ օրդավ կնելեք, ես իմա կգրում։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Իս ձեր համարը տվին, ասին, որ զանգեմ ձեզ։ Ով ես։ Էջ, տաքսիստ, ձեր համարը տվին ու… Ալո, լավ, հասկացա։ Ձեզ մեքենա պետք։ Ախպեր ջան, այն ինչ որ ինձ պետք է, դրա համար լիքը փող եմ վճարելու։ Հիմա դու ինձ ասա, ուզում ես մի քիչ փող աշխատես։ Ո՞վ չի ուզում։ Ապրես, ուրեմն մենք իրար հետ լեզու կգտնենք։ Անպարտելի մարդիկ չկան, ուշտ է շուտ բոլորն էլ պարտվում են, ոմանք իրենց խելքից են պարտվում, ոմանք չափից ավելի ինքնահավան լինելուց, իսկ ոմանց էլ տարիքն է ծնկի բերում, կյանքն ակնթարթ է, ժամանակը չի սպասում, այն միշտ մեզնից առաջ է ընկնում, խաղավերջում ավելի արագացնելով առանց այդ էլ սրընթաց վազքը, պիտի հասցնես, ցանկացած գնով խաղը պիտի ավարտին հասցնես, քանի դեռ չի սպառվել քեզ հատկացրած ժամանակը։ Խաղավերջում մարդիկ հաճախ երկընտրանքի առջև են հայտնվում, մի կողմից երկար մտածելու ժամանակ չկա, քանզի ժամանակըդ սպառվում է, մյուս կողմից էլ հապճեպ կայացրած որոշումը կարող է կործանարար լինել, ինչ անել։ Քավոր, քեզ ինչ-որ կին արծ։ Ո՞վ է։ Չգիտեմ, ասում անպայման պետք է դեդ խոս։ Ասա թող ներս գա։ Սասեյեն, սուպերմարկետ ձեր տանը։